Անուս հոգիմը լար, ես այդ հոգվում սիրահար, անիմ երկինքը զլար, ես այդ հոգիմ պաշտեի, ինչպես երկինքը ծավի, սայն հեռու եմ պաշտեի, այն ծուլանար սրտիս մեջ, իր լույսերով անշեջ, ես ուզեի անուր մեջ, անուս հոգիմը միայն, ու գրկեի ես այն ձայն, սայն հոգիս մեջ միայն։ Այս գիշերս քեզ ես երազեցի և կպնդրեմ այսօր ամենտեղ, մազերդ խավար, նաև բացկտկանթեղ, ակրաներդ մարգրտի, ականջը տխեցի։ Այս գիշերս քեզ ես երազեցի և բերնիս վրա շրթուքիդ հյութեղ, վերադարձավ համ ու դողաց այնտեղ։ Քայլերուտ առաջ լայնորեն բացի ժանգոտած սուքիս ու երկար, անկետ, ճամփորգութանեմը ինչպես երկար բազուկներիս մեջ, որ քումանում։ Օ, նստե հիմա, եւ ալ մի երթար, հիմա մեղքցի եւ եթե կրնար, ձիս քիչ մը սիրե, ով բարի տուն։ Ես սիրեցի, բայց ոչ ոք սիրածներից գիտավ, թե զինքը որքան սիրեցի, ով կարդալ սիրտը գիտե։ Ամենեն մեծ հրճվանքից, ամենեն սուր վշտերուս ներշնչողները, ավաղ, զիս չեն ճանչար այս պահուս։ Սերս կարծես այն գետն էր, որ իր հոսանքը անբավ առավ լեռան ձյուներեն ու լեռը զայն չտեսավ։ Սերս այն դուռն էր կարծես, ուրկև ոչ ոք մտավ ներս, ծաղիկներով ծածկված գաղտնի պարտեզ մներ սերս։ Ու եթե սերս ոմանք երկնին վրա անսահման տեսան ծուխի մը նման, կրակն անոր չտեսան։ Ես սիրեցի, բայց ոչ ոք սիրածներից գիտավ, թե զինքը որքան սիրեցի, ով կարդալ սիրտը գիտե։